Ատոմ Սարգսակյան Ղարագյոզյանն ու Մարտուն Սարգսակյան Շահվերդյանն արդեն 1 տարի է աշխատում են Գևորգյան հոգևոր ճեմարանի գործնական պատմաստվածաբանական ամբիոնում։ Օրերս քրիստոնեական եկեղեցու սոցիալական ծառայության պատմությամբ հետաքրքրվողներին Սերմնացան Մատենաշարի երկրորդ համարում նրանք ներկայացրել են Մայրաթորի միաբան, հետագայում Մեծի տան ընկիլիկյո աթոռի գահակալ Գարեգին Հովսեփյանի եկեղեցին եւ աղքատների խնամատարության գործը աշխատության վերահրատարակությունը։ Այս ուսումնասիրությունն առաջին անգամ հայ ընթերցողին է հասել 1897-98 թվականներին Արարատ հանդեսում 6 հոդվածներով։ Այդ ժամանակ Գարեգին Սարգսակյանը Լայպցիգի, Բեռլինի եւ Հալեի համալսարաններում խորացնում էր իր աստվածաբանական եւ փիլիսոփայական գիտելիքները։ Աշխատությունը կազմելիս Սարգսակյանն օգտվել են Մայրաթորի գրադարաններից, ազգային արխիվի Գարեգին Հովսեփյան ֆոնդից, Մաշտոցյան Մատենադարանից։ Այս աշխատությամբ Գարեգին Սարգսակյան Հովսեփյանը ցույց է տալիս, որ աղքատախնամությունը պատմականորեն եղել է քրիստոնեական հավատի անբաժան մասը։ Անդրադառնալով հատկապես գերմանական փորձին, հեղինակը նշում է, որ պետք է ստեղծվեն եկեղեցապատկան փրկության տներ, բարեգործական հաստատություններ, որտեղ նյութական ու բարոյական աջակցություն կստանան վատ բարքերի մեջ ներքաշված, արփեցող, անչափահաս, ծնողազուրկ եւ խնամքի ու հոգացության կարիք ունեցող բոլոր մարդիկ։ Այդ տների միջոցով եկեղեցին կկարողանա օժանդակել աղքատներին եւ նրանց ներգրավել եկեղեցական կյանքի մեջ։ Հրատարակությունը հասցեագրված է յուրաքանչյուրիս եւ խորհելու առիթ է ընձեռում։ Ինչ չափով է քրիստոնյան ապրում տիրոջ խոսքի համաձայն, ինչ վերաբերմունք ունի իր միջավայրի հանդեպ եւ որքանով է կարողանում քրիստոնեական ինքնության կրողը լինել։ Կարող է նպաստավոր լինել մեր ներկայի հոգևորականների համար եւ նաեւ շրջանի հովիվների քահանաների համար, որպեսզի նրանք նախ տեղյակ լինեն, ինչ է կատարվել Եվրոպայում, ինչ մեխանիզմների հիմքի վրա է կատարել եկեղեցին աղքատախնամ առաքելությունը, ինչպես նաեւ իրենց հովական առաքելությունը իրականացնելուց կարող են իբրև ուղեցույց ունենալ այս գիրքը եւ օգտագործել։ Աշխատությունն ուսումնաօժանդակ ձեռնարկ է այն Սերմնացան Մատենաշարով ներկայացված մի քանի պատճառով։ Նախ Մատենաշարն ի սկզբանե ստեղծվել է ուսանողական տարիներից սաների մեջ առաքելության գիտակցությունը դաստիարակելու համար։ Բացի այդ, Սերմնացանի ընթերցողների շրջանակն ավելի ընդգրկուն է, քան դասագրքերինը, եւ ի վերջո Մատենաշարի շնորհիվ սաներն ու շրջանավարտները հնարավորություն են ստանում իրենց ուսումնասիրությունները հրատարակել։ Ձեռնարկը լույս է տեսել 300 օրինակով եւ վաճառվում է Մայրաթորի բոլոր գրատներում։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։